Բարև ձեզ սիրելի հետևորդներ, դուք դիտում եք Օրագի Նյուզի նոր հաղորդումը Սպորտ զոնը։ Այս հաղորդումը միայն մարզիկների հաղթանակի մասին չէ։ Մենք այստեղ ենք մարզիկի օրինակով ցույց տալու, թե ինչպես են կերտվում հաղթանակները։ Սպորտ զոնը հարթակ է, որտեղ խոսելու ենք ոչ միայն մեդալներից, այլ նաև դրանց հետևում թաքնված ճանապարհի մասին։ Այսօր մեզ հետ Եվրոպայի քառակի չեմպիոն Հայաստանի ազատ ոճի ըմբշամարտի հավաքականի անդամ Օլիմպիական խաղերի մասնակից Արսեն Հարությունյանն է։ Բարև ձեզ Արսեն, շնորհակալ եմ հրավերը ընդունելու համար։ Բարև ձեզ, ես եմ շնորհակալ հրավերքի համար։ Արսեն, հիշում եք ձեր առաջին քայլերը սպորտում, այն օրը, երբ առաջին անգամ մտաք մարզադաշտ, ինչ զգացողություններ էին եւ կպատկերացներ փոքր Արսենը, որ մի օր նա կդառնա Եվրոպայի չեմպիոն։ Ես հույս ունեմ նաև օլիմպիական չեմպիոն։ Ես չեմ կարող մոռանալ առաջի քայլս ըմբշամարտի դահլիճ։ Հայրս ինձ ուղղորդ է, որ ես գնամ ըմբշամարտի։ Ես առաջի անգամ, որ գնացի ըմբշամարտի մարզումը նայում էի, այնքան շատ հավանեցի, որ մարզման կեսից ուզում էի մարզվեի, բայց մարզիչը թույլ չէր տալիս։ Բայց իմ համառության շնորհիվ ես կարողացա հենց այդ օրը մարզվել ու ըմբշամարտը շատ հավանեցի ու հայրս իմ կողքն էր, որ ես ոչ մի մարզում բաց չթողեի ու ես էլ սիրում էի ըմբշամարտը, անգամ տնից ոտքով գնում էի մարզասրահ մարզվելու։ Իսկ ով էր այդ ժամանակվա ձեր մարզիչը։ Արտուր Մարտոյանը։ Իսկ հիմա կարծեմ Արշակ Հայրապետյանն է։ Այո, Արշակ Հայրապետյանն է։ Ինձ հետ շատ մարզիչներ են աշխատում։ Ես բոլորից շնորհակալ եմ։ Ես չեմ կարող երբեք մոռանալ ինչ որ մեկի խորհուրդը կամ իր տված ցուցումները։ Ես բոլորին շնորհակալ եմ։ Ես այդ մարզիչների շնորհիվ եմ այսքան մեդալ նվաճել ու առաջ եմ շարժվում, իմ հետ էլի կան մարզիչներ, էլի կան մարդիկ, որ ինձ օգնում են, ես բոլորին շատ շնորհակալ եմ։ Դուք 19 տարեկանում դարձաք Եվրոպայի առաջնության մեծահասակների չեմպիոն։ Ինչ տվեց այդ առաջնությունը ձեզ։ Դա քայլեր դեպի մեծ սպորտ։ Ես երիտասարդ ըմբիշ էի, որ ինձ թույլ տվեցին Հայաստանի առաջնությունը մասնակցեի մեծահասակների տարիքում եւ ես կարողացա Հայաստանի առաջնությունը հաղթեի, որ հաղթեցի, արդեն մեջս զգացողություն արթնացավ, որ ես պետքա մեծահասակների Եվրոպայի առաջնությունն էլ մասնակցեմ ու հաղթեմ, բայց առանց բարձրաձայն արտահայտվելու, ես ինքս ինձ մեջ էի ասում, որ ես պետքա մեծահասակների Եվրոպայի չեմպիոն դառնամ։ Ես թույլ չէին տալի, որ մասնակցեի մեծահասակների Եվրոպայի առաջնությանը, բայց ես շատ էի ուզում ու ինձ ասում էին դու կարող ես 23 տարեկանների Եվրոպայի առաջնությանը, աշխարհի առաջնությանը մասնակցես, հələ դու երիտասարդների մեջ էլ ունես Եվրոպայի աշխարհի առաջնություն մասնակցելու, դու չես կարող մի անգամ երիտասարդներից գազ մեծահասակների Եվրոպայի առաջնություն մասնակցես, բայց ես ոչ մի տարբերակներին չհամաձայնվեցի, ես մի անգամ մեծահասակների Եվրոպայի առաջնությանը համաձայնվեցի, որ կարող գտնեմ, ինձ նախավերջի հավաքին են ասել, որ թույլ կտանք հավաքականի մարզիչը, ասես դու վստահ ես, որ դու ուզում ես մասնակցես, Հապետնակ Գուրգենյանը, ասի հա վստահ եմ, ասես դե ուրեմն գնում ենք Եվրոպայի առաջնություն իրար հետ, մենք քեզ հավատում ենք, ու ես այդ Եվրոպայի առաջնությանը այնպիսի ուժեղագույն ըմբիշների հետ պետքա գոտեմ արտեի, որ ես վստահ եմ, որ մարզասերներից ովքեր այնտեղ էին նայում էին, ով հեռուստացույցի առաջ նայում էր, մեկը չէր հավատում, որ ես կարայի հաղթեի։ Այդպիսի ուժեղագույն ըմբիշների հետ էի, ովքեր Եվրոպայի չեմպիոններ էին, աշխարհի չեմպիոններ, օլիմպիական խաղերի մրցանակակիրներ, ու ես այդ ուժեղներին հերթով պետքա կրեի, որ եզրափակիչ դուրս գայի, չէր լինում նենց, որ երկու ուժեղ իրար հետ մենամարտեին, ես իրաց կրողին հաղթեի, ես հերթականությամբ ու բոլորին հաղթել եմ վերջի վայրկյաններում, չի ել է մենամարտ, որ ես բեմից հաղթելու դերում լինեմ, չէ, օրինակ
եզրափակիչը 8-0 պարտվում էի, 8-0-ից հետո եկել եմ հաղթել եմ 11-17 հաշվով, կիսա եզրափակիչում 4-0, չէ 6-0 էի պարտվում, ու այնքաների հոգն է, որ էլ ասելու չէր, ու սա գոտեմարտներս տենց այլ է, երկրորդ 3 րոպեին, արդեն ոնց որ հավաքել եմ ինձ ու կարողացել եմ առավելություն հասնեմ, Շամարտի մեջ կարծես մտցրել եք բասկետբոլի հաշվի։ Այդ տարի ոնց որ հա սա ասում էին, որ մենակ ֆուտբոլում կամբեքներ չլինում, շամարտում էլ լինում ու դից սկսավ իմ մեծ սպորտի ոնց որ ապագան ու իմ երազանքներին, նպատակներին հասնելու ճանապարհը, էլի, որ ես ավելի վստահ եղա, որ ես կարող եմ ավելի մեծ մեդալներ նվաճել, ու հետո դրանից հետո ես կարողացել եմ աշխարհի չեմպիոն դառնալ մինչև 23 տարեկանների մեջ 2 անգամ աշխարհի առաջնությանը 4 հատ բրոնզ եմ նվաճել, բայց ամեն ինչ առջևում է օլիմպիական չեմպիոն եմ լինելու, Աստված առաջ։ Մենք սպասելու ենք ձեր հաղթանակներին։ Իսկ թերահավատ մոտեցում կար մյուս մարզիկների կողմից։ Ում հետ եզրափակիչ էի դուրս եկել, հիմա ճիշտ է մենք ընկերություն ենք անում, բայց ինքը ինձ ասում էր, հա, ընկերս ասում էր, որ դուք իրար հետ եք եզրափակիչ դուրս գալու, ինքը ասեց խնդալով ասում էր, հա, որովհետև իմ գրուպայի մեջ այնպիսի ուժեղագույն տղաներ կային, որ իրոք ինքը ես էլ իրա տեղել չէի հավատա, որ ես իրաց կհաղթեմ, էլի, թուրքը, ռուսը, ուկրաինացին շատ ուժեղ էին, բայց ես հաղթեցի ու եզրափակիչ դուրս եկա իրա հետ։ Արդեն տարածված կարծիք կա, որ մենք հայերս որպես ազգ ավելի ուժեղ ենք միայնակ հաջողակ ենք անհատական սպորտաձևերում, քան թիմային խաղերում։ Ըմբշամարտը անհատական սպորտաձև է, թե թիմ է ամեն դեպքում։ Որ նայում եք կողքից անհատականը երևում, բայց թմային է, եթե թիմդ ուժեղ չեղավ, թմումդ չլինեն այնպիսի մարդիկ, ովքեր քեզ ոգևորեն, կողքդ լինեն։ Ես մի հատ հետաքրքիր բան պատմեմ, աշխարհի առաջնությանը ես 4 կիլո 500 գրամ քաշիցս ավել էի, երեկոյան ժամը 9-ն էր, արդեն ես մրցաշարը ավարտել էի, հաջորդ օրը պետք է արդեն մեդալի գոտեմարտ անեի, առավոտը 8-ին պետք է էլի ես 57 կշռվեի, 4 կիլո 500 գրամ ավել էի։ Ես հիշում եմ այդ օրերը, թե իմ թիմակիցները ոնց էին իմ կողքը, Վազգենը Թևանյան, Արմանը Անդրասյան ու չեմ ուզում բոլորի անունները տամ, սաղ, թե ոնց էին իմ կողքը շոքեբաղնիքում իմ հետ հավասար տանջվում էին, վազելուց իմ հետ հավասար վազում էին, այդ ստրեսը ապրելուց իմ հետ հավասար ստրես էին ապրում, ու այդ ամեն ինչը ինչից եկավ, հետո ես հաղթեցի, այդ ամեն ինչը դու տենում ես, որ կողքը թիմա կանգնած, քո համար անհանգստանում են, քո համար ժամանակ են ծախսում, ներվ են ծախսում ու դու չես կարող ուղղակի անցնել այդ ամեն ինչի միջով, ու մարզումների ժամանակ շատ կարևոր է, որ թիմակիցները իրար օգնեն, չնախանձեն իրար, եթե անկեղծ ես ըմբշամարտի մեջ երիտասարդներին շատ լավ չեմ ճանաչում, որտեվ քիչ եմ լինում արդեն հավաքների, որ ծերունդը փոխվում է, նոր մարդիկ են գալի, չեմ ճանաչում, բայց ես եթե գիտեմ ինքը Հայաստանն է ներկայացնելու, ես իրոք սրտանց աղոթում եմ իր համար, որ ինքը հաղթի։ Իմ համար տարբերություն չկա, թե ով է, եթե ինքը անգամ իմ եղբոր հետ է մենամարտում, ես նայում եմ նենց, որ երկուսն է տանջվել են, Աստված տա, ուժեղագույնը հաղթի, ուժեղագույնը ներկայացնի մեր երկիրը։ Ու պետքա սրտանց ցանկանաս, որ Աստված քեզ տա, եթե սրտանց չցանկանաս, չեն տա, ու մեր թվում կան տենց տղաներ, որ սրտանց ցանկանում են, որ իրենց ընկերները հաղթեն։ Տեսեք, դուք նշեցիք, որ ձեր կողքին շատերն են եղել, ովքեր որ ձեզ աջակցել են, բայց այսօր ովքեր ուզում են նոր սկսեն իրենց սպորտային կարիերան, չունեն այդ մարդկանց, ինչ խորհուրդ կտաք դրանց։ Եթե նոր են սկսում սպորտը, ես կարամ ըմբշամարտի վրա օրինակը բերեմ, հիմա բոլոր զալերում կան ուժեղագույն մարզիչներ,
որ իրանց մենակ չեն թողի։ Իրանց դժվարին փուլից իրանց կհանեն, մինչև իրանք ընկերանան ու լավ թիմ ունենան։ Պետք է ուղղակի ճիշտ ընտրեն, թե որտեղ են գնալու, մարզվելու։ Տեսեք, դուք ասում եք աջակցությունը շատ կարևոր է։ Մենք ձեզ հաճախ ենք տեսնում ոչ միայն ձեր թիմակիցների աջակցելուց, այլ նաև լրիվ այլ սպորտաձևերի մարզիկներին աջակցելիս, լինի դա սպորտ, թե մարտարվեստ։ Վերջերս ամենահիշվողը Արմազ Արուկյանի մենամարտն էր, երբ դուք ու մի շարք այլ հայտնի սպորտսմեններ մասնակցում եք եւ տեղում եք աջակցություն ցուցաբերում։ Այդ փոխադարձ աջակցությունը ինչ է տալիս մարզիկին։ Վստահություն։ Մենք ուժեղ ենք լինում, որ իրար հետ ենք լինում ու իրավունք էլ չունենք, որ իրար հետ չլինենք։ Մի փոքր ազգ ենք, որ մեկս մյուսին չպահի, մեկս մյուսին չոգևորի, բայց մեզով այլ օգնելու ու սրտանց պետք է ուզենանք, որ հաղթի մեր ընկերը։ Մենք գնացել էինք այնտեղ, որ աջակցեինք, կողք կլինեինք, մեր փորձը փոխանցեինք իրան, ինչով կարող ենք իր կողքը լինեինք, որ ինքը հայոց եռագույնը ծածաներ, ինքը հաղթեր, որ սաղ աշխարհին իմանար Հայաստանի տեղը։ Գորգում սպորտսմենը զգում է դահլիճում ովքեր են։ Իհարկե, ես 2019 թվականի Եվրոպայի առաջնությանը, երբ դուրս էի գալի Գորգ, անկեղծ եմ ասում, հայոց եռագույնը տեսա, որ ծածանում են ու դե իմ մրցակիցը հայտնի, իր անունը շատերին բղավում ու ես որ տեսա հայոց եռագույնը ու գոռում էին Արմենիա, դա իրոք ինձ շատ ոգևորեց ու ես Գորգի մեջից ամեն ինչ նկատում եմ, ամեն ինչ, ես շատ հանգիստ եմ գոտե մարտում, անգամ որ բղավում են, ինչ որ խորհուրդ են տալի, ես սաղ լսում եմ։ Էմոցիոնալ աջակցությունը կարևոր է, բայց դուք նկատել եք, որ ձեր մայրը կամ ձեր կինը, ինչի չնայած ձեր աղջիկը հետևում են ձեր մրցաշարին, դիտում են աղջիկս աջակցությունը։ Թե ոնց եմ ես բարապում, աղջիկս նոր է հասկանում, հենց հեռուստացույցով արդեն դիտում եմ, պապա է ասում, շատ կարևոր է ընտանիքի աջակցությունը, առաջնային է ես կասեմ, եթե կողակիցդ քեզ չհասկացավ, չաջակցեց, ոչինչի չես կարող հասնել, միշտ մի բան կպակասի ու այդ պակասից ոչ մի բան չի ստացվի քո մոտ։ Ու լարվածությունը շատ մեծ կլինի, չես կարող կենտրոնանալ մարզումներին։ Իսկ ձեր տան անդամներից, ընտանիքից ովքեր են ձեզ դահլիճում միշտ աջակցում։ Տնից են աջակցում, ես չեմ սիրում, իմ աղբերը իմ հետ միշտ մրցաշարերին գալիս է, ինքն էլ ամշամարտիկ ու ուղղակի մի քաշային կարգում ենք ոնց որ մենամարտում, տնից մեկը էլի պետք է մասնակցի, ես եմ մասնակցում, դες միշտ գալիս է իմ կողմն է լինում։ Իսկ չկա այդտեղ մեղավորության զգացում կամ միգուցե որ դուք եք ոչ թե ձեր եղբայրը։ Խղճի խայտ զգում եք։ Կամ եթե դուք չլինեիք, միգուցե նա լիներ։ Կարող լիներ տենց, որ ես չլինեի, նա լիներ, եղել են տենց տեղեր, բայց ես ասեմ, ես առաջնայինը նայում եմ մեր երկիրը ուժեղագույնը ներկայացնի։ Ես չեմ ասում ես լինեմ, ես օրինակ եղավ տարի, որ ես զիջեցի տեղս, ես 23 տարեկանների Եվրոպայի չեմպիոն չեմ եղել, ես տեղս զիջել եմ իմ աղբերը, որ մասնակցեր, ու չեմ էլ մասնակցել Եվրոպայի առաջնությանը 23 տարեկանների։ Ես իրան ասեցի, եթե դու կմասնակցես Եվրոպայի առաջնությանը չեմպիոն կլինես, միայն չեմպիոնի դեպքում նոր աշխարհի առաջնությանն է թույլ կտամ կմասնակցես, բայց ինքը բրոնզը կարողացավ նվաճի, ես ասեցի ուրեմն դու տունն ես մնում, ես պետք է մասնակցեմ, աշխարհի առաջնությանը ես մասնակցեցի ու չեմպիոն եղա։ Պետք է ոնց որ ձեռիցդ բաց չթողնես էլի մեդալները, եթե իմը կարանք ոսկի բերենք, ուրեմն պետք է գնանք ոսկու հետևից։ Տեսեք, հաղթանակների կողքին նաև կան պարտություններ, դրանցից մեկը եղավ օրինակ 2020 թվականի Տոկիոյի օլիմպիական առաջնությունը։ Դուք այդտեղից ինչ եք քաղել։ Դուք միշտ հաղթանակների մասն ենք խոսում, բայց այս հատվածը միշտ բաց է մնում մարզիկների համար։ Այստեղից ինչ եք դուք վերցրել, ինչպես եք հաղթահարել պարտությունը։ Շատ դժվար եմ հաղթահարել օլիմպիական խաղերի պարտությունը։
այդ ես սաղ կյանքիս ընթացքում կհիշեմ, ամեն քնելուս գլուխս բարձին դնելուս կհիշեմ, որովհետև ես երբ սկսել եմ գիտակցել սպորտը ինչ է, ես ուզեցել եմ օլիմպիական չեմպիոն լինեմ ու ջանք ու եռանդ չեմ խնայել դրա համար ու այդ իմ վրա շատ ազդեց, որ ես պարտվա, բայց ժամանակը կա, մի քանի օլիմպիական խաղեր էլ կարամ մասնակցեմ, ուղղակի պետք է այդ սխալները կարողանամ ուղղեմ, ճիշտ մարդիկ լինեն կողքս, որ կարողանամ նոր հաղթանակներ նվաճեմ։ Իսկ ինչու էր ծանր։ Ծանր էր, որովհետև մտածում էիք ակնկալիքներն են շատ, ծանր էր, որովհետև մտածում էիք հիասթափեցրել եք միգուցե ինչ-որ մարդկանց։ Ինչու էր ծանր։ Փարիզի օլիմպիական խաղերին ես իրոք ֆավորիտ էի, որ ես պետք է մեդալ նվաճեի։ Եթե չեմպիոն չէ, մեդալ պետք է նվաճեի անպայման, բայց ես մնացի առանց մեդալ։ Օլիմպիական խաղերի լարվածությունը մի քիչ ուրիշ է։ Ես ով եզրափակիչ դուրս եկավ, ես այս աշխարհի առաջնությանը իրան 10-0 հաղթեցի, բայց ինքը իմ եսում պարտվա իրան 10-0 հաղթեց ու եզրափակիչ դուրս եկավ։ Սպորտը անկախատեսելի է։ Ես էլ քաշ շատ եմ գցում, երբ քաշ շատ ես գցում, մտքերդ փոխվում են, դառնում ես ուրիշ մարդ, ոնց որ պետքա այդ օրը քոնը լինի, որ կարողանաս հաղթես։ Այսինքն նաև հոգեբանությունը, ֆիզիկական ուժից բացի։ Հոգեբանությունը սպորտի մեջ 70%-ն է։ Կարաս դու շատ ուժեղ լինես, բայց չկպնես։ Ես օրինակ, ես ուժեղ չեմ, ուղղակի ես մտածում եմ իմ մեջ, եթե ես ինչ սովորել եմ, այսքան տանջվել եմ, այդ ամեն ինչը որ սովորել եմ, ես դա պետքա գորգի մեջ անեմ։ Ես եթե ուժերս չափեն, երևի սաղից թույլ կլինեմ։ Արդեն դուք երիտասարդ տարիքում ամուսնացել եք, կպատմեք ինչպես որոշեցիք այդքան վաղ կայացնել կյանքի կարևորագույն որոշումներից մեկը, արդյոք հենց սպորտն էլ, նաև սպորտն է ձևավորել պատասխանատվություն եւ ինչու ոչ համարձակություն։ Երբ ուզում էի ամուսնանալ, բոլորը դեմ էին, ասում էին դու նոր սկսում ես սպորտային կյանքդ, որ մեծ սպորտ ես մտնում, ասում էի, բայց եթե ինձ ինչ պետք է խանգարի, ասում էին ով ամուսնանում է, էլ չի կարում էլի սպորտով զբաղվի։ Ասում եմ ես հասկանում եմ այդ ամեն ինչը, բայց ես այնպես կողակից եմ ընտրում, որ ինձ ավելի օգնի, ոչ թե խանգարի, ու փաստորեն ես ճիշտ եղա, իմ կողակիցին շատ է օգնում, իրոք ինքը ինձանից լավ է ճանաչում իմ մրցակիցներին, ինքը որ վաղտ գիտի ես լարվում եմ, ինքը կարում անենց խոսա, որ լարվածությունը դուրս գա ու արդեն որ ամուսնանում ես շատ լուրջ քայլ ես արած լինում քո կյանքում ու ավելի լուրջ ես ամեն ինչի վերաբերվում, ավելի լուրջ ես նայում։ Չէ, իրոք շնորհակալ եմ իմ կնոջը, որ տենց հասկացող է, որ ինձանից շատ է ուզում, որ ես իմ երազանքներին հասնեմ ու ոչ մի վարքյան այնպիսի բան չի անում, որ իմ սպորտի մեջ այդ ամեն ինչը ինձ խանգարի։ Սպորտսմենների կյանքը բավականին հագեցած է ու բավականին դժվար կողակցի համար։ Ինչպես է ձեր կինը այդ ամեն ինչին հետ հարմարվում։ Դե ինքը ամուսնանալուց առաջ ինքը գիտեր, որ իրան տենց կյանք է սպասվում, բայց ես կարում եմ այնպես անել, որ չեղածս ժամանակի տեղը լրացնել։ Մեկ ամուսնանալու համար նաև ֆինանսական որոշակի պարտավորություններ են առաջ գալիս ընտանիքի հետ կապված, բայց մենք հստակ չունենք սպորտսմենների համար աշխատանք կամ աշխատավարձի չափ։ Ինչպես են մեր մարզիկները կարողանում իրենց ֆինանսական կայունությունը պահպանել։ Ոչ միայն ձեր օրինակով, նաև ձեր օրինակով, ինչպես նաև մյուսների։ Ես ին վրա օրինակը կվերցնեմ, կասեմ, եթե ես մենակ մարզվեի ու ոչինչ չանեի, ես ոչ մտում կունենայի, ոչ մեքենա կունենայի, ոչ էլ ամուսնացած կլինեի, անգամ տանս կոմունալները չէի կարամ ուծեի։ Շատ դժվար է սպորտսմենի կյանքը, կյանքդ նվիրում ես սպորտին, բայց հաղթանակների դեպքում դու չես վարձատրվում ոնց պետք է։
շատ մարդիկ գիտեն այդ շատ, չէ, ես վնասվածք եմ ունեցել, որ ինչքան սպորտում փող եմ աշխատել, ես այդ դրանք դրել եմ, իմ ուսը բուժել եմ, որ էլի գնամ մասնակցեմ, այս վերջին մի քանի տարին արդեն մի քիչ փոխվել է, ուրիշ է, բայց կան բաներ, որ իրանք չգիտեն, բայց դա պետք է անես, որ դու ուժեղ լինես, պետք է անես, որ պատրաստ լինես։ Ես հիմա Եվրոպայի եւ աշխարհի որ չեմպիոն լինեմ, իմ մարզիչների գումարը չեմ կարող տամ, թե ում հետ աշխատում եմ։ Դրանից 3 անգամ շատ գումար եմ տալի, որ իմ հետ աշխատեն Ամերիկայում, Ռուսաստանում։ Մեր երկրում մշամարտը բավարար համարում եք մեր հաղթանակների չափը համեմատելով այլ երկրների հետ։ Եթե անկեղծ 2019 թվականից հետո մենք շատ հաղթանակներ ենք ունեցել, որ անգամ ժողովուրդը սկսել է մեդալը չգնահատել, մենակ ոսկի մեդալը գնահատել, էլի իրանց համար արդեն կապ ունի մեդալի գույնը, բայց յուրաքանչյուր հաղթանակ դրա մեջ մի կյանք է դրված, մեծ աշխատանք է դրված, դրա համար պետք է ամեն մեդալը գնահատվի, տարիներ առաջ անգամ 5-րդ տեղ չէինք կարող գրավենք, բայց հիմա շատ չեմպիոններ ունենք ու ես շատ ուրախ եմ ու ուզում եմ, որ դեն շարունակվի։ Իսկ այդ շարունակականությունը կներես, իսկ այդ շարունակականությունը ապահովելու համար ինչ է պետք մեզ։ Մեզ պետք է, որ ունենանք լավ մարզասրահներ, լավ մարզիչներ եւ ֆինանսապես աջակցություն սպորտսմենին, որ սպորտը գալիս է մի հատ այնպիսի տարիք, որ դու կանգնում ես կամ աշխատանքի պետքա գնաս աշխատանքի կամ սպորտի, որ դա չլինի, սպորտսմենին լինի մի փոքր գոնե աջակցություն, որ դրանից հետո, որ ինքը կարողանա նորմալ պարապի, որ ինքը չմտածի, որ ես կարամ չպարապեմ, գնամ աշխատեմ, իմ տունը պահեմ, գոնե այդ մինիմալ բաները պետքա լինի։ Իսկ այդ ֆինանսական աջակցությունը տեսնում եք։ Կա թե հիմա քիչ է ու չի բավարարում։ Հիմա փոխվել են բաներ, կան աջակցություններ, բայց կան էլի խնդիրներ, որ այդ խնդիրներին պետք է լուծում տվածվի։ Պատանիները գումար չեն ստանում, երիտասարդները գումար չեն ստանում, մեծահասակների Հայաստանի չեմպիոնները գումար չեն ստանում, պետք է իրանք գումար ստանան։ Սաղ չեն կարող չեմպիոն դառնալ մի անգամուց, տարիներ է պետք աշխատանք է պետք, որ այդ աշխատանքը պետք է կատարեն, որ կարողանան չեմպիոն դառնալ, բայց գալիս են այդ տարիքին, որ մեծահասակների Հայաստանի չեմպիոն են դառնում ու իրենք գումարի խնդիր են ունենում, չի կարելի, որ մենակ չեմպիոնները, Եվրոպայի աշխարհի չեմպիոնները ու մեդալակիրները գումար ստանան, պետքա այն մնացածն ստանան, որ կարողանան գան մարզման, հիմա պահ գալի, որ ես չեմ ունենում զույգ, որ իր հետ պարապեմ, որովհետև օրինակ եկել է ինքը ուժեղ է, բայց ինքը չի կարողացել գումար աշխատի, չի ստացել աշխատավարձ, ուզում է գնա աշխատի, որ իր ընտանիքը պահի։ Դրա համար շատ հարկավոր է, որ Հայաստանի չեմպիոններին, պատանիներին, երիտասարդներին, մեծահասակներին միջև գոնե առաջին համարներին աշխատավարձ տվածվի։ Տեսեք, դուք զբաղվում եք նաև բարեգործություններով, մենք ձեզ շատ ենք տեսնում եկեղեցիներում, մանկատներում, ի՞նչն է ձեզ դրդում, ինչ նշանակություն ունի ձեզ համար բարեգործությունը։ Ես հենց եմ մտածում, եթե Աստված ինձ տալիս է, ես եթե հնարավորություն ունեմ, պետքա չտամ։ Ես նես չի, որ մեծ հնարավորություններ ունեմ, ուղղակի ես եթե պետքա 2 հատ Rolex ժամ ունենամ տունը, կարամ вообще չունենամ Rolex ժամ, ինձ նվիրեն այդ Rolex-ը, բայց այդ Rolex-ի տեղը ես երեխաներին տամ կամ ամապահով ինչ-որ մեկին տամ, որ ինքը ավելի լավ ապրի, սնունդ ունենա, այդ իմ համար ավելի կարևոր է, քան լավ հագնվելը, լավ մեքենա քշելը։ Մի կյանք ենք ապրում, պետքա նենց ապրենք, որ մեր ուզածը լինի։ Իսկ իմ սիրտը չի տանի, որ ես ամեն ինչ ունենամ ու տենամ կողքից մարդիկ շատ վատ են։ Ես չգիտեմ, ես որտեղ ապրում եմ, ես աշխատում եմ, այդ իմ տարածքում միշտ տենում եմ այդ հարցերը լուծեմ։ Եթե ես չեմ կարող, իմ ընկերների իմ կողքն են, իմ ընկերները այդ հարցերը լուծում են։ Տեսեք, խոսեցինք սպորտսմենների ֆինանսական
իրավիճակից, դրությունից, այստեղ նաև գալիս է հաջորդ հարցը, որ շատ-շատերը չգտնելով այդ երկրորդ հնարավորությունը գնում են Հայաստանից ցավոք ու այլ երկրում են հաստատվում, այլ երկրի դրոշի տակ են հանդես գալիս։ Դուք ունենալով հնարավորություն ապրելու Գերմանիայում նախ չլքեցիք Հայաստանը եւ ավելին տուն կառուցեցիք ոչ թե Երևանում, այլ հենց ձեր հայրենի համայնքում։ Ի՞նչն է ձեզ ստիպել մնալ ձեր համայնքում եւ ի՞նչ նպատակներ ունեք այստեղ մնալով։ Ես ավելին ասեմ, բացի Գերմանիայից ես հենց հիմա այնց հրավերք ունեմ, որ եթե Ասիայի չեմպիոն դառնամ $500,000, եթե աշխարհի չեմպիոն $1 միլիոն, բայց ես հրաժարվում եմ ու իմ ընտանիքին ամեն ձևի ապահովում են, բայց ես չեմ ուզում գնամ։ Կբացեք փակագծերը, որ երկրի մասին ախոսքը։ Մի քանի երկրից առաջարկ ունեմ, որ երկրները ուզում են իրանց մոտ զարգանա սպորտը, որ չկա հիմա ամշամարտը, այդ երկրներից առաջարկներ ունեմ։ Եվրոպայից է շատ առաջարկներ ունեմ, բայց ես իրոք անգամ մտքովս չի անցել, որ գնամ։ Ինչի համար չեմ գնացել, որտեվ իմ հայրը իմ հոր ընկերները, իմ հոպարները, իմ հարազատները, իմ ընկերները այս հողի ու ջրի համար կռիվ են տվել։ Բա ոնց թողենք այդ հանգես մեր երկիրը։ Մենք ընդհակառակը պետք է կառուցենք այս երկրում, չէ՞ թանկ, ավելի շատ մարդ բերենք Հայաստան, որ ապրի։ Երկիրը ոնց է ծաղկում, երբ մարդիկ են ապրում, բաներ են սարքում, տներ են կառուցում, նոր ընտանիքներ են միավորվում։ Ես չգիտեմ, ես չեմ պատկերացնում ինձի այլ երկրում, ես ինձ կոմֆորտ եմ զգում Հայաստանում ու հենց որտեղ ծնվել եմ ու մեծացել եմ, հենց այդտեղ ես ամեն հնարավորությունը ունեի անելու, բայց ես չէ, հենց որոշեցի, հենց որ Մասիս քաղաքում պետք է իմ տունը կառուցեմ, Մասիս քաղաքում մնամ, որովհետև ես մեծացել եմ հենց այդտեղ, ինձ այդտեղ են ճանաչում ավելի շատ, ես կարամ օրինակ լինեմ այդտեղ բոլոր երեխաների համար, որ տենան ես իրանց կողքի տունն եմ մեծացել ու հիմա երեխաների շատերը մտածում են, չէ, օրինակ եսի ինչեր պետքա լինի, որ դու չեմպիոն դառնաս, բայց չէ, հիմա իրանց ծնողները այդ օրինակը բերում են, որ ինքն էլ այս ամեն ինչը զրոյից սկսել է ու կարողացել է հաջողության հասնել, դրա համար այդ ամեն ինչը կա։ Ասեն ձեր հայրը, ինչպես արդեն ասացիք, մասնակցել է 4 պատերազմի եւ եղել է Հայդուկ ջոկատի հրամանատարը, որտեղ նաեւ դուք եք եղել պատերազմի ժամանակ։ Սա շատ ցավոտ թեմա է իրականում։ Ինչ ազդեցություն է ունեցել այդ փորձը ձեր կյանքի արժեքների աշխարհընկալման վրա։ Հայրս հայկական առաջի բանակի առաջի զինվորներից է եղել, հայրս շատ դժվարություններ է տեսել ու ես այդ ամեն ինչը տեսել եմ, բացի իմ պապայից իմ հորընկերներն էլ են մասնակցել պատերազմների ու հիմա մարդիկ կան, որ վիրավոր են մինչև հիմա տունը տենց իրենք կորցրել են իրանց լավ ապրելու կյանքը հանուն հայրենիքի ու այդ ամեն ինչը իմ համար, չգիտեմ, մի հատ շատ մեծ բան է, որ ես իրանց հետ շփվում եմ, ես նենց ոգևորություն եմ ստանում, իրանք իրոք ամեն մեկը չի, որ կարա պատերազմի մասնակցի, կռվի, որովհետև ընդեղ նենց բաներ է կատարվում, որ ուղղակի կարա մարդիկ գիտեն իրանք ուժեղ են, բայց ուժեղությունը հենց պատերազմի ժամանակ է երևում, այդտեղ է սա վախերը առաջանում ու տեղ ես հասկանում, դու իրոք ուժեղ ես, դու պատրաստ ես քո հողի համար կռիվ տաս ու ես իրանց տեսել եմ էլի, որ մեր հողի համար կռիվ են տվել ցավոք իմ պապայի ընկերն է, բայց ես իրան հոպար եմ ասում, 2 տարի առաջ մահացավ Սայաթ Հայրապետյանը, ինքն է ստեղծել Հայդուկ ջոկատը ու պապայի հետ միասին կարողացել են միշտ պատերազմների ժամանակ մեր տղեկի կողքը լինեն, մեր հողը պահեն։ Արսեն, վերջին տարիներին զգում եք պատասխանատվություն, որ այս փուլում ավելի շատ են մեզ հաղթանակներ պետք։ Ես միշտ եմ զգում այդ պատասխանատվությունը, անգամ հիմա ձեր հետ խոսալուց։
Փոխեց որևէ բան 21 թվականը։ Մարդը եթե իր մեջ պատասխանատվություն չզգաց, ուրեմն իրեն ոչ մի բան չի հետաքրքրում կողքերը։ Իհարկե, մանավանդ որ տենում ես ազգդ ինչ վիճակում է, այդ հաղթանակները շատ հարկավոր են, որ կարողանաս հոգեպես նենց անես, որ վերականգնվեն ու սկսեն ապրելը։ Հիմա հլը միջև հիմա կան ազգում են այնպիսի մարդիկ, որ չեն մոռացել այդ պատերազմը ու հլը չեն կարող վերադառնան այդ նորմալին կյանքի հունին ու շարժվեն ոնց պետքա, բայց պետք է առաջ շարժվենք, չմոռանալով անցյալը, պետք է առաջ շարժվենք ու փորձենք ստեղծենք այնպիսի Հայաստան, որ վաղը միսօր մեր երեխաները, մեր պատանիները եկող թազա կարողանան լավ Հայաստանում ապրեն։ Տեսեք, դուք ասում եք, որ շատ եք տեսել պատերազմ, ձեր հայրը մասնակցել է պատերազմներին, դե եւ դուք այդ ազդեցությունը զգացել եք։ Դուք արդյոք մրցակցորգում տարանջատում դնում եք մարզիկը Թուրքիա, ադրբեջանցի է եւ դա մրցակցորգ տանում եք, թե մրցակցորգը մրցակցորգ։ Դե եթե հայես չես կարող չդնել, բայց մրցակցորգ պետքա չտանես, եթե տարար մրցակցորգ խանգարի արդեն։ Մրցակցորգում պետքա քո համար կապ ում հետ ուզում լինի, պետքա դու լավ գոտե մարդ ես, քո սովորած է անես։ Իսկ եթե մտածես այս ազգից են լարվածությունը շատ կլինի ու չես կարող մասնակցել լավ։ Իսկ իրենց կողմից տեսնում եք այդ ազդեցությունը։ Չես կարող չտենաս, նույնն էլ իրանք են մտածում։ Բերում են, բայց մտադրված լինում է, որ իրանք բերում են այդ լարված հենց էդի բերում են մրցակցորգ, հա, լինում են, բայց այսքան ժամանակ իմ հետ այստեղ դեպք չի ելել, որ ինձ չողջունեն կամ ինչ որ անարգալից վերաբերմունք ցույց տան իմ հանդեպ, որովհետև իմ համար տարբերություն չկա մրցակիցս ով է, ես հարգանքով եմ լինում, ես չեմ կարող գորգում այնպիսի բան անել, որ մրցակիցս իրան վատը զգա կամ ցավացնեմ իրան, դրա համար երևի էդի կապ ունի, որ միշտ ինձ ուրիշ ձև են վերաբերվել։ Արսեն լավ, եկեք մի քիչ անցնենք առօրյային, մի քանի օրից արդեն ամանոր է։ Դուք ինչպես եք պատրաստվում ամանորին։ Եթե անկեղծ հիմա մարզվելով միշտ լավ եմ պատրաստվել, բայց հիմա այս տարի ավելի շուտ եմ սկսել Եվրոպայի առաջնությանը պատրաստվել ու օրը 2 մարզում եմ կատարում, մինչև ամսի 31-ն էլ 2 մարզում եմ ունենալու ու անգամ ամսի 3-ին գոտեմարտ ունեմ Գերմանիայում, որ պետք է պատրաստվեմ, շատ կարևոր մենամարտ է ու կարող ավելի լավ առաջարկ ստանամ Ամերիկայից, էլի լիգաների շրջանակում գոտեմարտ ունենամ։ Ձեր 2025 թվականի բաց թողումը ո՞րն է եղել։ Որ ասեմ չի եղել, սուտ կլինի, որ ասեմ եղել է, էլի սուտ կլինի։ Չէ, օրվա մեջ լինում են այնպիսի բաներ, որ սխալներ ես անում, պետք է ուղղակի կարողանաս սխալներից հետո ճիշտ ուղու վրա լինես։ Որոնք է եղել ձեռքբերումները։ Ձեռքբերումներ, առաջի ձեռքբերումս իմ տղեն է եղել։ Ես իմ կյանքը ավելի ուրիշ ձև փոխվեց, ճիշտ է, այս աղջիկը շատ եմ սիրում, որ իմ աշխարհն է, բայց տղես ծնվեց, իմ գենը շարունակող կա ու այդ իմ համար ամենա վեր բանն է ու ամենամեծ ձեռքբերումն է։ Դուք ձեր տղային կտանեք սպորտզալ։ Ինչպես ձեր հայրը ձեզ տարավ։ Չէ, երևի։ Չէ։ Չէ, այդ տանջանքը թող չտենա ինքը։ Ավելի ճիշտ ես չեմ տանի, եթե ինքը կուզենա թող գնա։ Դուք չեք տանի։ Չէ, բայց եթե լավ կլինի ինքը ֆուտբոլի հետ է իր համար գնդակի հետևից վազի։ 2026 թվականին ինչ ակնկալիքներ ունեք, որ մեծ սպասումով եք լցված։ Ամենամեծ նպատակը 2026-ի հետ։ Եթե նայում ենք սպորտային, իմ առաջնային նպատակը Եվրոպայի աշխարհի չեմպիոն լինելն է էլի 26 թվականին։ Ես որովհետև էլի եմ ասում իմ կյանքը նվիրել եմ սպորտին, ես դրանից առավել ոչ
չկա դրանից առավել ոչ մի բան, որ ես կուզենամ, անգամ ինձ առաջարկեն կուզենաս $10 միլիոն փող, թե աշխարհի չեմպիոն, ես էլի աշխարհի չեմպիոնը կուզենամ, կամ ավելի շատ, ինչքան շատ առաջարկեն, ես էլի աշխարհի չեմպիոնը, Եվրոպայի աշխարհի չեմպիոնը կուզենամ, որովհետև ես այդտեղ եմ ստանում այդ էմոցիաները, իսկ ես իմ կյանքը նենց եմ ապրում, որ ամեն վայրկյանս գնահատելով, որը ինձ դուր է գալի, ես այդ ամեն ինչը անեմ։ Արդեն շատերի համար հերոս է հարկ վճարողը, ոմանց համար բանակում ծառայողը, բայց երեխաների համար հերոս են սպորտսմենները ու ձեզ շատ են սիրում, տարբեր խմբեր երեխաների հավաքներ լինում են ու իրենք շատ մեծ ոգևորությամբ են սպասում ձեզ։ Դուք էլ մեծ սիրով հանդիպում եք նրանց հետ, նախ ինչ են ձեզանից հարցնում եւ ինչու է կարևոր հանդիպել երեխաների հետ։ Երեխաների հետ հանդիպումը շատ կարևոր է։ Ես էլ եմ մանուկ եղել, ես էլ եմ հանդիպել չեմպիոնի ու ոգևորվել ու հենց դրանից հետո իմ մեջ առաջացավ միտք, որ ես պետք է միշտ երեխաների կողքը լինեմ ու կարողանամ իմ ներկայությամբ իրենց ոգևորեմ, որ իրանք էլ իրենց երազանքներին հասնեն։ Եթե դու փոքր ես լինում, աջակցությունը պետք է ու իրոք ես այդ աջակցությունը փորձում եմ բոլորին տալ։ Ես ինչքան է ծանրաբեռնված լինեմ, ես միշտ այցելում եմ երեխաներին, եթե սուտ չլինի, շաբաթվա մեջ 2 անգամ միշտ ինչ-որ խմբակ այցելում եմ երեխաների հետ զրուցում եմ ու երկար, ոչ թե 10-15 րոպեով երկար նստում եմ իրանց հետ զրուցում եմ, երեխաները ինձ շատ են հարցնում, եթե ֆինանսապես ապահով չես կարող ես սպորտով զբաղվել ու հաջողության հասնել, ես կուզեմ հիմա ասեմ, որ իրանք բոլորը տենան, որ ֆինանսականը դեր չի խաղում սպորտում, եթե դու նոր ես գնում սպորտի, եթե դու նոր ես գնում, դու պետք է մենակ կարողանաս մարզումները բաց չթողնել ու ճիշտ մարզումները կատարել, սովորել մարզիչների ցուցումները ու եթե նպատակ ես ունենում ու այդ նպատակից հասնում ես, արդեն ամեն ինչ լինում է։ Ես նես չի, որ ես շատ ապահով ընտանիքից եմ դուրս եկել, ուղղակի ես մի հատ պրինցիպ եմ ունեցել, որ ես ուզեցել եմ ես անեմ միշտ իմ համար ու ես ամենանեղ վիճակում եմ ինձ դրել ու այդ նեղ վիճակից կարողացել եմ ճիշտ դուրս գամ, եթե ես այդ նեղությունը չտենայի, ես չէի կարող ուժեղ սպորտսմեն լինեի։ Իրոք մարդը պետք է այդ նեղությունը տենա, որ կարողանա կյանքի լավագույն պահերը գնահատի։ Տեսեք, երեխաների հետ շատ եք շփվում ու նույնիսկ նրանց հետ որոշակի մարզական մարզական հանդիպումներ եք ունենում, դուք տեսնում եք նրանց մեջ ապագա չեմպիոնների։ Իհարկե, հա, շատ տեղեր կան, որ գնում եմ, իրոք տեսնում եմ ու փորձում եմ, որ տենում եմ, ես արդեն ուշադրություն դարձնեմ այդ երեխային, ոչ թե տենամ ու խորհուրդները տամ ու գնամ, չէ, ես զանգում եմ ինձ ովքեր հրավիրել են այդտեղ, հետաքրքրվում եմ, թե ինչա պետք է այդ երեխային, եթե պետքա տանել մարզումի, ես կասեմ այդ ամեն ինչը կազմակերպեն, իրանք տանեն մարզումի, ինչա պետք, այդ ամեն ինչով այդ երեխայի կողմ եմ լինում, որ ինքը զգա, որ աջակցություն կա ու կարողանա իր նպատակներին հասնել։ Իսկ մնացած երեխաները իրենց այդ պարագայում լքված չեն զգում, թե դուք այնպես եք կարողանում անել։ Չէ, ես այնպես եմ անում, որ ոչ մեկ չզգա այդ զգացողությունը, որ ես ինչ-որ մեկին աջակցում եմ, ինչ-որ մեկին չէ։ Նայեք, կա մշամարտի մեջ մի բան, որ կուզեիք փոխեիք։ Թե հնարքներից, թե միավորներից, թե հաշվարկներից, թե մրցավարներից, երկրպագուներից, այո։ Կա մշամարտի մեջ բան, որ կուզենայի փոխեի քաշային կարգերը, որ մի քիչ գոնե հարմար քաշային կարգ լիներ ինձ, որ շատ քաշ չգցեի, ես շատ եմ քաշ գցում, մինչև այս վերջերս ես ասում էի 4-5 կիլո եմ իջնում, բայց չէ, ես շատ եմ իջնում, բայց
Ես չեմ բողոքում, ես էլի կարում եմ ու իմ համար այդ 3 կիլոն էլ է նույնը, 10 կիլոն էլ է նույնը, էլի։ Ես կարևորը ստե է սրտով ցանկանաս, որ իշնես ու կրելու ես, կապ չունի, որ քաշային կարգում ես մասնակցում, ուղղակի ես ուզում եմ օլիմպիական քաշային կարգում մասնակցեմ, դրա համար իջնում եմ 57 քաշային կարգում։ Դեք որ իջնում եք, դա ազդում արդեն ձեր ֆիզիոլոգիայի վրա, հատկապես երբ որ դուք ունեք վնասվածք, արդյոք ձեր մրցակիցները գիտեն ձեր վնասվածքի մասին ու առիթից օգտվում են փորձելով վնասել ձեզ։ Չէ, յուրաքանչյուր ուժեղագույն սպորտսմեն ունի վնասվածք, եթե լավ ես մարզվում, չես կարող չունենալ վնասվածք, միշտ ցավում է մի տեղդ, բայց իմ ուսը ճիշտ է, վնասված է, եթե ես չհետևեմ իմ մարզումներից հետո իմ ուսին ու ես շատ մեծ ցավեր կունենամ ու չեմ կարող մասնակցել լավ, դրա համար ես այդում եմ ֆիզիոթերապիաների ամեն 4 ամիսը մեկ, Եվրոպայի աշխարհից հետո միշտ գնում եմ ու օրգանիզմս հետ եմ բերում, որ իմ սպորտային կյանքն է երկարի, ես չեմ մտածում մենակ այսօր վաղը կպնեմ ու всё, ես մտածում եմ, որ երկար կպնեմ, երկար մնամ սպորտի մեջ ու անգամ իմ սննդակարգին շատ հետևում եմ։ Իսկ այդ երկարը ինչքանն է։ Քանի տարեկանից է օրինակ ըմբշամարտն ավարտվում։ Եվ ավարտվելուց հետո որտեղ եք ձեզ տեսնում։ Եթե անկեղծ միշտ մտածում էի, որ սպորտի մեջ չեմ լինելու, մտածում էի, որ միշտ սպորտի մեջ չեմ լինելու, բայց հիմա էլի մտքերս փոխվել է, մտածում եմ, որ սպորտզալ կառուցեմ ու գան իմ սպորտզալում երեխաները մարզվեն, ես էլ իրանց կողքը լինեմ, մենակ երեխաների հետ շփման համար, իմ փորձը իրանց տալու համար, իմ մտքերը փոխվավ ու ես կուզենամ, որ ես սպորտզալ կառուցեմ ու իմ սպորտզալում երեխաները գան մարզվեն ու չեմպիոններ լինեն։ Իսկ այն տարիքային սահմանը բաց թողեցիք։ Դա իսկ սպորտում եթե դու քեզ լավ ես նայում, կարող ես մինչև 36 տարեկան մենամարտել ու հաղթել, անգամ կամ մարդիկ, որ 36 տարեկանում նոր աշխարհի չեմպիոն են դառել իմ քաշային կարգում, կա աշխարհում մեկը, որ 48 տարեկան էր, որ օլիմպիական չեմպիոն է դարձել, դե կարելի է իրան չհաշվել, բնածին ուժ ունի, չգիտեմ կիլա ուժը որտեղից է, բայց այդ փոքր քաշային կարգերում չի լինում, որ տենց երկար մնա սպորտում։ Նույն մարզիկներ չէ, որ իր մարզակոշիկները հանեց վերջին օլիմպիական խաղերում գորգում, անունը չեմ հիշում, բայց Միխայել Լոպես։ Հա։ Եվ ձեր ամենահետաքրքիր հարցը ինչ է ձեզ համար երջանկությունը, որտեղ եք տեսնում, որտեղ եք գտնում երջանկությունը։ Ես սենց եմ նայում, ես կյանքիս յուրաքանչյուր պահը գնահատում եմ, այդ իմ համար երջանկություն է, եթե ես ունեմ լիարժեք ընտանիք, կողքս լավ ընկերներ, իմ հայրը, մայրը, իմ ընտանիքի անդամները առողջ են, ուրեմն ես երջանիկ մարդ եմ։ Այն մնացածը մարդիկ գիտեն երջանիկ լինելու համար պետքա լիքը փողեր ունենաս, լավ ավտոներ, տներ, բայց դա չի երջանկությունը։ Երջանկությունը այն է, որ քո կողքը կային այնպիսի մարդիկ, որ քո համար աղոթում են։ Ու ես ունեմ այդպիսի ընկերներ, որ ես գիտեմ, որ իրանք ամեն եկեղեցի մտնելուց իմ համար աղոթում են։ Դա է երջանկությունը։ Այդ շատ կարևոր է, որ ճիշտ մարդկանց հետ շփվես, ճիշտ մարդիկ լինեն քո ընկերները, քո հարազատները, քո բարեկամները։ Իրոք ես ինձ համարում եմ, որ ես երջանիկ մարդ եմ, որովհետև ես գնահատում եմ իրանց, որ իրանք իմ կողքն են։ Արսեն, ես լսել եմ, որ շատ մարզիկներ բողոքում են, որ սպորտը կրթության հետ չեն կարող համատեղել, բայց դուք ունեք մագիստրոսի կարմիր դիպլոմ։ Արդյոք հնարավոր է կրթությունը եւ սպորտը համատեղել իրար հետ։ Ու մի հատ կարծրատիպ կա, որ սպորտսմենները պետքա չսովորեն, խելացի չլինեն, այդ էլ հավելացրեք, չէ, պետքա սպորտսմենը կրթված լինի, սպորտսմենը պետք է սովորի, մենակ ուժայինով չի այս հաղթանակները։ Սպորտսմենը եթե խելք չունենավ, չի կարա հաղթանակի հասնի։ Դրա համար պետք է կրթված լինես, սովորած լինես, որ կարողանաս ճիշտ կողմնորոշվես, ճիշտ պահին ճիշտ քայլ անես։ Ու եթե մարդը ուզում է
որ միաժամանակ մի քանի բան անի, այդ ամեն ինչը կարա անի։ Ես միաժամանակ այնքան բան եմ անում, որ անկեղծ ոչ մեկի գլխում չի տեղավորվում, դու ոնց ես կարող պրոֆեսիոնալ սպորտսմեն լինելով այս գործերը անես, այս անես, տեղ գնաս, այս երեխաների հետ հանդիպես, այս ամեն ինչը կազմակերպես, ընտանիքիդ հետ լինես, իրոք ես ուզում եմ, ցանկությունս մեծ է, եթե ցանկությունս մեծ է, ես ամեն ինչ կարամ անեմ, ցանկությունս մեծ է, որ ինքնակրթությամբ զբաղվեմ, ամեն օր մի նոր բան հելնում, այդ ամեն ինչը սովորեմ, այդ շատ կարևոր է, պետք է ժամանակից հետ չմնաս, ժամանակը ոնց տանում է, պետք է ժամանակի հետ քայլես, նոր բաներ սովորես, իսկ եթե ժամանակից հետ ես մնում, արդեն դու չես հասկանում քո կողքի մարդկանց, դրա համար պետք է ժամանակի հետ քայլես ու կողքիդ մարդիկ, ովքեր հետ են մնում, կարանաս բերես, ժամանակի մեջ մտցնես, որ իրանք էլ առաջ շարժվեն, հետ չմնան։ Ես սենց եմ մտածում, ես երբ ուժեղ կլինեմ, երբ իմ շրջապատը ուժեղ լինի, ես սրտանց ցանկանում եմ, որ ինչ նպատակներ, ինչ երազանքներ ունենան իմ շրջապատի մարդիկ, իմ ընկերները, այդ ամեն ինչին հասնեն, իրանք եթե այդ ամեն ինչին հասնում են, ես ավելի ուժեղ եմ լինում, որտեվ իրանք իմ ընկերներն են։ Արդեն շարունակում եք այն ավանդույթը, որ դուք 4 եղբայր եւ 1 քույր եք, ամանորին ձեր հայրական տանը հավաքվելու։ Դա կա թե միշտ այդ եղել է, այս տարի էլ է լինելու 31-ին տանն եմ լինելու, հետո ընկերոջս հետ գնալու ենք ընտանիքներով ուրիշ տեղ հանգստանալու ասելով սեղանի կողքից ենք եթալու տեղ, որտեվ ունենք մենամարտ, պետք է պատրաստվենք մեր մենամարտին։ Շատերը խուսափում են լրագրողներից, հաղորդումներից, ինչու չեն գալիս։ Պետք է մարդ ժամանակի հետ կանա առաջ։ Հիմա ժամանակը նենց է, որ պետք է դու սոցիալական կայքերում ակտիվ լինես, մարդիկ ճանաչեն, քո հաղթանակներով ոգևորվեն, որ ազգը ավելի ուրիշ ձև լինի, ոգևորված լինի, երեխաները գնան մարզասրաններ, պարապեն, որ առողջ լինեն, սաղ սպորտսմեն չեն դառնում, բայց առողջ ազգ ենք ունենում, չէ, առողջ զինվոր ենք ունենում, ուժեղ զինվոր ենք ունենում, իսկ այս խոսալը լիքը երեխաների կոգևորի, որ իրանք տենում են, որ կարան վաղը միսօր իրանք էլ լինեն հայտնի մարդ, ես ինձ հայտնի չեմ համարում, բայց կարան լինեն հայտնի մարդ, իրանց ներկայությամբ լիքը մարդկանց օգտակար լինեն։ Բայց Եվրոպայի չեմպիոնները, ովքեր մինչև 5-րդ տեղ են զբաղեցնում, չեն գնում ծառայության։ Բայց իրանք դեռ ճանապարհը ծոր չեն սկսել։ Ինչքանով է դա խանգարում իրանց հետագա սպորտային կարիերան սկսելու համար։ Արդյոք պետք չի ոնց որ ֆուտբոլիստերին են տանում հատուկ մարզական դպրոցներ, այնպես էլ մեր բոլոր մարզիկներին տանեն այդտեղ։ Չէ, մեր բոլոր մարզիկներին տանում են հատուկ մարզական վաշտ ծառայելու, ես եմ ծառայել, ովքեր որ Եվրոպայի չեմպիոնել չեն, Հայաստանում որևէ տեղ ունեն գրաված։ Հայաստանում չէ, եթե միջև Եվրոպայի առաջնությանը 5-րդ մրցանակակիր ես, դու սպորտային վաշտ ես։ Երբ եք հասցրել սովորել մարզիկյանք ծառայությունս կիսատ եմ թողել, որտեղ երկրորդ ամուսնանալ, երեխաներ ունենալ։ 6 ամիս հետո ես ոնց որ վերջացրել եմ ծառայությունս, որտեղ երկրորդ երեխաս ծնվավ, իրավունք չունեի ծառայելու, բայց ես հնարավորություն ունեի, որ ես արդեն շատ մեդալներ էի նվաճել, որ կարայի չգնայի ծառայության, բայց ես ընտրեցի, որ գնամ ծառայեմ ու Կարանայի բանակային աշխարհի առաջնությանը մասնակցեի, դա էլ ցավոք սրտի չստացվավ, ես շատ էի ուզում Հայաստանում բանակային աշխարհի առաջնությանը մասնակցեի, բայց չստացվավ։ Արսեն, մենք ձեզ համար մի քանի բլից հարցեր ենք պատրաստել, բայց պետք է արագ պատասխանեք առանց մտածելու։ Պատրաստ եք։ Եսիմ ասեք։ 10-ով 0 թե տուշ է։ 10-ով 0։ Մարզվել օլիմպիական հերթափոխի քոլեջում թե օլիմպիավանում։ Օլիմպիական հերթափոխի քոլեջում։ Քաշային կարգից 57 թե 61։ Շատ դժվար է, բայց 57։ Մարզական հավաքներ Ծաղկաձորում թե երկրից դուրս։ Ծաղկաձորում։ Մրցակցում դուք եք ուժեղ թե ձեր եղբայրը։ Ես։ Ուժեղներից Բուվայսար Սայտիև թե Աբդուլ Ռաշիդ Սադուլաև։ Աբդուլ Ռաշիդ Սադուլաև։ Արման Ծառուկյան թե Շառը Բուլետ։ Արման Ծառուկյան։ Սպասել թե սպասեցնել։ Սպասել։ Ձեր սիրելի ֆիլմը։
Ջեք Բարաբեի։ Եվ ամանորյա սեղանից նախընտրելի ուտեստ։ Դե ամանորյա սեղանից երևի խոզի բուտ։ Շնորհակալություն Արսեն։ Այսօր այսքան էինք պատրաստել, սպասեք մեզ, տեսնելու մեր հաջորդ թողարկումները։ Մնացեք մեզ հետ, մենք շարունակելու ենք ներկայացնել ձեր կողմից սիրված սպորտսմենների կյանքն ու ճանապարհը։